Իսկ մենք այս պահին առաջին ԵՄ-ի գլխավոր տաղավարում կզրուցենք Սահմանադրական հանրաքվեի ընթացքում այո ոչ Քարոզ Արշավի ոչի կողմնակից քաղաքական գիտությունների թեկնածու Թամարա Գևորգյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Արդեն 5-րդ օրն է Էրեբունու տարածքում տիրող իրավիճակը ենթարկվում է ամենատարբեր վերլուծություններին, հնչում են ամենատարբեր կարծիքները։ Դուք ինչպես կբնորոշեք այս իրավիճակը։ Այն որ իրավիճակը ցավալի է եւ ծայրահեղ իրավիճակում են գտնվում, կարծում եմ ոչ առաջինն եմ, ոչ էլ վերջինն եմ լինելու, որ այս որակումը կլսեք։ Եվ պետք է զերծ մնանք այն ծայրահեղ որակումներից, որ դետոնացնում են խնդիրը, այսինքն ահաբեկիչներ եւ այլն։ Մենք բոլորս էլ հասկանում ենք, որ սա տարբեր խնդիրների հետևանք է եւ մարդիկ, ովքեր ընտրել են այս ճանապարհը, ծայրահեղ ճանապարհը, ինձ համար ոչ ողջունելի ճանապարհը, սակայն ճանապարհը, որի արդյունքում իրենք համարում են, որ կլինեն փոփոխություններ եւ ինչ-որ լուծումներ։ Եվ այստեղ հանդես գալ կոչերով կամ լոյալությամբ կամ անտարբերությամբ ես կարծում եմ, այս ամենը հենց քար է դնում այն ամենի, ինչից ուզում ենք մենք զերծ մնալ։ Սա կարևորագույն եւ լուրջ խնդիր է, որի մասին մենք չենք կարող նեղ խոսել, եւ այս խնդրի մասին պետք է կարողանանք ավելի ծավալուն ու լայն մոտենանք, թե ինչ կատարվեց, ինչու էսպես եղավ, ո՞րն էր շահը այս տղաների։ Հիմա ինչ ենք մենք առաջարկում։ Սեղանին ինչ է դրված իբրև բանակցության խնդիր, թեմա, ինչի շուրջ ենք բանակցում, ուր ենք տանում, ինչ ենք ուզում։ Եվ ինչ է լինելու այդ բանակցություններից հետո, ինչ լինելու պահանջների բավարարումից հետո, չէ՞, որ կարծես թե այստեղ պահանջում են Սերժ Սարգսյանի հրաժարական, սակայն չկա հետո, դրանից հետո ինչ քայլեր է ձեռնարկվում։ Մենք շատ հասկանում ենք, որ այս խնդիրը Սերժ Սարգսյանով չի սկսել եւ Սերժ Սարգսյանով չի վերջանալու, բայց իբրև Հայաստանի Հանրապետության նախագահ, մենք պիտի կարողանանք հասկանալ, թե ինչ է մտածում Հայաստանի Հանրապետության նախագահը եւ ինչ է ձեռնարկում, որովհետեւ այլևս եղել է այն ինչ որ տեղի ունեցել, այստեղ պատասխանատվություն ունի երեք նախագահներինն են։ Այստեղ առաջին նախագահներ պիտի ասելիք ունենա, երկրորդ նախագահն էլ Սերժ Սարգսյանն էլ, որովհետև խնդիրների դետոնացիան իրենք են արել, իրենց իշխանության օրոք է եղել։ Հենց առաջին քարերը դնողը իրենք են եղել 96 թվական եւ այդպես շարունակաբար, հա։ Մենք հասկանում ենք, որ այստեղ կողմ չկա, այսինքն ես գոնե կոչ եմ անում հասարակությանը, մարդկանց, մտավորականներին, հենց նույն իշխանություններին կողմերի չբաժանել։ Մենք թշնամի չենք իրար, մենք տարբեր կարծիքներ ու տարբեր մոտեցումներ ունեցող մարդիկ ենք։ Եվ պիտի հասկանանք, որ եթե մարդիկ ընտրել են ծայրահեղ գործողությունները, ուրեմն խնդիր ունենք։ Խնդիր ունենք բոլորս, թե այդ խնդրի համար ով ինչ է պահանջում, սա էլ մոտեցում է։ Հասկանում ենք, որ մարդիկ ծայրահեղության մեջ են եւ էմոցիոնալ տարբեր բաներ կարող են ասել։ Ուժը հիմա իշխանությունների ձեռքում է եւ ավելի գիտակից մոտեցումները, ավելի հստակ մոտեցումները, ավելի պետականամետ մոտեցումները, հայամետ մոտեցումները հենց պիտի իրենք թերադրեն։ Ես այս լրրությունը չեմ հասկանում։ Չեմ հասկանում քաղաքական գործիչների լրրությունը, չեմ հասկանում պարլամենտի պարապ իրավիճակը։ Չեմ հասկանում ինչ են անելու նրանք 2017-ին, պիտի էլի կուրց կծեցեն, էլի իրար հայհոյեն, էլի դոսիեներ պիտի բացվի, դու սրա հետ արթնացար, դու նրա հետ մեկնեցիր, դու սա թալանեցիր, ուր եք դուք հիմա։ Ինչով եք զբաղված։ Գիտեք ինչ, այստեղ չենք կարող մենք նստել ու սպասել, թե ամենավատ սցենարն եմ ասում, Աստված մի արած է։ Էլ ինչը մտածում ենք բոլորս, որ հանկարծ կարող է լինել, ի՞նչ ենք անելու։ Ի՞նչ ենք անելու, ի՞նչ պատասխան ենք տալու մեզ, ի՞նչ Հայաստանում ենք արտանանալու վաղը, ի՞նչ ենք ասելու սերունդներին։ Ես ուզում եմ շեշտը փոխել։ Ես հիմա կասեմ մի բան, որ շատերի համար միգուցե քննադատության կարժանանա, բայց ես չեմ վախենում քննադատություններից։ Մարդիկ գնացել են ծայրահեղ քայլերի, ասում են ինչ որ պահանջներ, հրաժարական եւ այլն եւ այլն, հա։ Հիմա ես շեշտը փոխում եմ, ասում եմ սիրելի իշխանություններ, սիրելի ժողովուրդ, այս եզրույթն եմ ուզում հենց ասել, սիրելի, որովհետև մենք մարդ ենք, հայ ենք, մեր բոլոր մինուսներով եւ պլուսներով, սա հնարավորություն է ինքնամաքրման իշխանությունների համար, հասարակության համար, ծայրահեղականների համար։ Նրանք պիտի հասկանան, որ ծայրահեղությամբ ոչինչի չի կարելի հասնել եւ դա սխալ է, որովհետև սեփական ժողովրդի վրա կապ չունի զենք բարձրացնելը, սխալ է։ Իշխանությունները պիտի հասկանան, որ իրենք ինքնամաքրման կարևոր խնդիր ունեն։ Հասարակությունն էլ պիտի հասկանա, որ այլևս բարոյազրկված ու բարոյալքված չպիտի ապրի։ Այսինքն երեքս էլ, այսպես եթե փորձեմ, հա, այդպես ասել, մենք ունենք արժանապատվության խնդիր։ Հիմա ո՞րն է իշխանությունների արժանապատիվ գործողությունները եւ բացառապես օրենքի շրջանակներում պիտի գործեն։ Որն է հասարակության համար այս կարևոր արժանիքը, որ ասում ենք արժանապատվություն, եկեք ձևակերպենք։ Եկեք հասկանանք ինչ ենք ուզում։
Այն մարդիկ արդեն ասել են ինչ են ուզում, բայց նրանք հիմա ավելի ծանր վիճակում են, ավելի վատ վիճակում են, ծայրահեղ վիճակում են, հոգեպես շատ ավելի թույլ վիճակում են, ինչքան էլ որ կոչեր չանեն եւ չխոսեն, թողներ են ինձ տղաները, բայց ես այդպես եմ մտածում։ Իսկ խոսելով հասարակության մասին, տեսեք դուք հասարակությունը ձեր խոսքով պետք է ունենա կոնկրետ մի նպատակ։ Այս նպատակում վերականգնել հենց այդ առանձնապատվությունը, արդար ապրելու նպատակը։ Բայց ինչ է կատարվում այսօր, եթե հենց 3-վա, 3-ի առաջորդվա օրինակով մենք վերցնենք, այս պահին հասարակությունը կարծես թե հակասական ինչ-որ կարծիքներ, խմբեր։ Սա է մեր նկարագիրը։ Ո՞վ պետք է ուղղորդի այդ հասարակության ինչ-որ մեկը, չպետք է ուղղորդի արդյոք այս օրերին։ Ինչ ցանել ենք այսօր դահանձում ենք, այսօր չեն կարող իշխանություններն ասել, հլը տեսեք են ինչ տղաներ են այնտեղ հայհոյում են եւ այդ տղաներին դուք եք ծնել, դուք եք դաստիարակել եւ դուք այսօր քաղում եք այդ պատուղները։ Եկեք այլ նորից եմ ասում, տեսեք դուք անցաք այդ իմ ասածը շատ արագ շրջանցեցիք։ Ես ասում եմ եկեք շեշտը փոխենք, ասում եմ եկեք ինքնամաքրման քայլեր անենք, իշխանություն արա ինքնամաքրման քայլ։ Հասարակությունը թող տեսնի, որ դու կարող ես։ Հասարակությունը թող տեսնի, որ դու հասկանում ես, որ քո սխալների արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք։ Ծայրահեղ քայլի գնացող տղաներ, հասկացեք, որ սա լուծում չէ։ Մենք դեռ կռիվ ունենք։ Մենք կռիվ ունենք տալու, մենք դեռ Արցախ ունենք։ Եվ ես չեմ հասկանում, անկեղծ ասած, կանանց անտարբերությունը, բոլորի վրա սա չեմ ուզում տարածել, հատկապես այն կանայք, ովքեր հանդգնություն են ձեռք բերել եւ այսօր իշխանության մեջ են, կառավարության անդամ կանանց չեմ հասկանում, ազգային ժողովների, ազգային ժողովի կին պատգամավորների չեմ հասկանում, ուր են իրենք։ Ուր է իբրև կին, իբրև մայր նրանց ասելիքը, իբրև քաղաքական գործիչ։ Այստեղ չկա արդեն դիմություն, ընդդիմություն, որովհետև մենք ինքներս հասկանում ենք, իրար ոչ ենք խափելու, ուր են այդ ճակերտավոր ընդդիմությունը կամ, չգիտեմ, իրական ընդդիմությունը կամ իշխանությունը, ուր ենք։ Մենք ինչ ենք անում, ինչ ենք ուզում, ինչ ենք ակնկալում։ Ես կոչ եմ անում կանանց, եկեք ժամը 8:30, երբ որ կգնաք տուն, ձեր երեխաներին կկերակրեք, եկեք միասին բոլորս գնանք այնտեղ, միասին, մի վախեցեք սրանից։ Հասարակությունը, ի դեպ, եթե տեսնենք եւ վերլուծենք նորանկախ մեր պետության այս տարիներին հանդուրժողականությունը, մեր հասարակության ապշելու սանդղակի է հասնում։ Անցել է բոլոր սպասումները հանդուրժողականության եւ բարության սանդղակը, չեն հոշոտի ձեզ կանայք, կառավարության անդամ կանայք, քաղաքական գործիչներ, պարլամենտականներ չեն հոշոտելու ձեզ, եկեք։ Եկեք միասին հասկանանք, եկեք միասին նստենք, մտնենք ուղիղ եթեր, քննարկենք։ Ես հասկանում եմ, որ պատի առաջ են, կարծես թե ըստի սա իմ վերլուծությունն է, եւ իշխանությունները, եւ դիմությունը, եւ ընդդիմությունը, եւ ծայրահեղ մտածողները բոլորս պատի առաջ են, որովհետեւ պատի առաջ են այդ դեպքում լուծումները, ելքերը, նույն ձեր նշած լուծումը ասում եմ, հիմա ես ուզում եմ լուծում տան կանայք։ Տղամարդիկ կարծես թե լուծումներ չեն գտնում, ներեք ինձ, բայց չեն գտնում։ Ես չգիտեմ ուր են թաքնվել, որ կաբինետներում են, ում հետ են խորհրդակցում, ինչ են մտածում։ Բայց հասկանում ենք, չէ՞, որ Հայաստանում օրենքի գերակայության խնդիր կա։ Հայաստանում արդարության խնդիր կա։ Հայաստանում լուրջ ընչակախծության խնդիր կա։ Հասկանում ենք, չէ՞, որ մենք խնդիրներ ունենք։ Մեղավորներին մատնանշել է այսօր կամ ոչ մեղավորներ փնտրելը, հարցի լուծում չէ։ Սրանք հարցը փոշիացնելու մոտեցումներ են։ Կա խնդիր, եկեք հավաքվենք։ Նորից եմ ասում, կանանց կոչ եմ անում, եկեք հավաքվենք, եկեք նստենք, մտածենք միասին, ինչ անենք։ Թող կինը կանայք գնան բանակցելու, մայրերը գնան բանակցելու, որովհետև այն Հայաստանը, որտեղ որ մենք վաղը արթնանալու ենք, սա բոլորիս համար կամ խարան է լինելու, կամ հնարավորություն ավելի լավը դարձնելու մեր երկիրը։ Հիմա ինչ ենք ուզում, ցույց տանք, որ մենք ուժեղ տղաներ ենք, ու՞մ ենք ցույց տալիս սեփական ժողովրդին։ Սա տղայական վեճ չէ, որ ասենք ես ճիշտ եմ, իմ ճիշտը առաջ եմ տանում, ամոթ է։ Հասարակության մասին ենք խոսում, մենք պետություն ենք, մենք վաղը պետականությունը այս մտայնությամբ կորցնելու ենք, այս արժեհամակարգով կորցնելու ենք։ Տղաներ հանդարտվեք, իբրև քույր եմ խնդրում, իշխանության կողմին, ոստիկանությանը, մեր տղաներին, ովքեր որ այդ քայլը արել են, բոլորը մերն են։ Ինչպես կարող է ոստիկանը նման լպիրշ պահվածք ունենալ։ Ես տարիներ առաջ նրանց դասավանդել եմ։ Հիշում եմ առաջի օրը նորից այդպիսի լպիրշ պահվածք ունեն, երկրորդ օրը փոխվեցին, երբ որ նրանց ասում ես դու ինչի համար ես։ Ինչ ենք անում, ինչ սերունդ ենք դասիրակում։ Մենք չենք այդ ոստիկանին այդ հնարավորությունը տվել, հետո էլ ասում ենք, «Ոյ, ապրես, դու տղա էր էդ արեցիր»։ Մենք չենք այդ սարի թաղի տղաներին այդպիսի հնարավորությունը հարթակ տվել, որ նման ձևով դրսևորվեն։ Ում մեջ ենք փնտրում սխալը։ Լսեք, պիտի քաջություն ունենանք, կանգնել դեմ առ դեմ եւ ասել մենք սխալ ենք։ Հիմա եկեք այդ կետը որ դնենք,
Այս սխալից հետո արդեն մենք կարողանանք գտնել ելքեր ինչ անել, որ շտկենք սխալը եւ չբաժանվենք մերոնք, ձերոնք, չգիտեմ, ոստիկան, ժողովուրդ եւ այլն։ Կներեք, դուք իշխանության կողմից նման քայլ ակնկալում եք, չգիտեմ, իշխանության որևէ ներկայացուցիչ։ Ինչ շատ հաճախ մեղադրում են ռոմանտիզմի մեջ։ Ինչպես եք դա պատկերացնում։ Շատ հստակ են պատկերացնում։ Ինչի իշխանությունները հայամետ չեն։ Իրենց եմ ուղում այս հարցը։ Ես հասկանում եմ, դուք հիմա վատ իրավիճակում եք։ Մենք պիտի հասկանանք, եթե ենք և խոսում ենք մեր երկրի մասին, Հայաստանի Հանրապետության մասին, ես կողմեր չեմ տեսնում, լսեք։ Սխալներ շատ են արել, սարսափելի կադրային քաղաքականություն, տոտալ տգիտություն, ամենաթողություն, դե եթե այդպես ասեմ, ինչ պիտի անեն իշխանությունները, շեշտակի քայլեր։ Այ հենց հաջորդ օրը, եթե մենք ասում ենք Ժիրար Սեֆիլյանի ինչ որ մեղադրանք ենք, չէ՞, առաջադրել, չգիտեմ, զենք եւ այլն։ Չգիտենք, որ օլիգարխները զենք են կրում եւ նրանց բանը, չգիտեմ, նազիր վեզիրները զենք են կրում։ Դե կալանավոր եք, դե ձերփակալ եք։ Եկեք քայլեր ցույց տանք ժողովրդին, ես վստահեցնում եմ։ Մեր ժողովուրդը, լսեք, 2008 թվականին ձեզ չթվա, թե մարդիկ գնացել էին Լևոն Տեր-Պետրոսյանային գովերքում եւ մոռացել են նրա արածները, լավ եւ վատ, նորից եմ ասում։ Մարդիկ հոգնել են։ Մի բան ենք ուզում։ Ուզում ենք լավ, ուժեղ, արդար Հայաստանում ապրել եւ ավելի ուժեղանալ։ Դաթարեք տղաներ, բակային կռիվների տարիները անցել են։ Մանկության տարիքից դուրս եկեք, մայրիկների փեշի տակից դուրս եկեք։ Գիտակցեք, որ դուք տղամարդ եք, ղեկավարում եք եւ պիտի կարողանաք գիտակից, հանդուրժող, նորմալ ղեկավարեք։ Եթե չեք կարող, տեղս իջեք, կգանեն մարդիկ, ովքեր այս արժեհամակարգը կրողներն են։ Տեսեք, ես չեմ օգտագործում այս կուսակցություն, բարոյազրկվել են բոլորը։ Բոլորը, թող ոչ մեկ չասի, ամեն մեկը իրար վրա փաստաթուղթ է հավաքել, պահում է, որ պատշաճ պահին ասեն՝ դու սա ես։ Հետո ինչքան ենք իրար փնովելու, հետո ինչքան ենք մեզ խափելու, ջալամի քաղաքականություն վարելու, հանեք ձեր գլուխները հողի մեջից, վատ է, վատ է բոլորիս համար։ Պիտի այնպես անենք, մինչև չարցանագրենք, որ վատ է։ Մենք չենք կարող բանակցել։ Հիմա ինչի շուրջ ենք բանակցում, ուզում եմ հասկանալ։ Ինչի շուրջ ենք բանակցում։ Օրինակ տարբերակ եմ ասում։ Ես օրինակ, չգիտեմ, միգուցե ես շատ ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Ես իբրև կին իմ վերլուծությունը, իբրև քաղաքական գիտությունների տեխնացու, այսպես ասեմ, իմ վերլուծությունն եմ անում։ Տարբերակ համար 1։ Չկա եզրույթ, որ կարողանանք այնպես անել, որ Ժիրայր Սեֆիրյանին ազատեն եւ առհասարակ քաղ բանտարկյալ Հայաստանում չլինի։ Հե եւ թող հենց իրենք էլ գնան բանակցեն։ Դուք ասում եք մի բան, ձեր խոսքում նաև նշեցիք, որ պատի առաջ են կանգնած իշխանությունները։ Ես այդպես եմ տեսնում։ Բայց սա նաև ինքնադատաստան է հենց իշխանությունը, եթե նրանք գնան այս քայլին։ Ինչու ինքնադատաստան, ով է իրենց դատաստանի սուրը քաշել, ով է ասում ձեզ այդպես, սա սխալ մտածելակերպ է։ Գիտեք, ես մտածելակերպը ինչու է ձևավորվել, որովհետև էլի մերոնք ձերոնք է կանոն։ Լսեք, այստեղ այդ խնդիրը չկա, որ ես տղա եմ ասել եմ, հիմա որ հանկարծ չասեմ, ես ինչ վատ բան է լինելու, տղայիս խոս, լսեք, սա պետություն է, սա շուկա չէ, սա թաղային կռիվ չէ, բակային հեղինակությունների հավաք չէ, պետություն է, պետությունը պիտի կարողանա, այո, եթե ինչ-ինչ քայլերում մենք սխալվել ենք, և տարակարծության խնդիր կա, ուժերը հենց այն մարդն է, ով կարողանում է իր սխալը ընդունել։ Ուժերը հենց այն իշխանությունն է, որ կարողանում է իր հայելային պատկերը տեսնել եւ փոխել։ Եվ տեսեք հասարակությունը ինչպես կարձագանքի։ Մի մտածեք ժողովուրդը չի հասկանում։ Ժողովուրդը իր արտահայտչամիջոցը ուղղակի չգիտի, ինչպես մարդիկ լավ չեն ձևակերպում, մարդիկ ծայրահեղ գործողություններ են անում, բայց մարդիկ սպասում են, որ ծնողը, եթե այս մոդելով փորձեն բացատրել, քայլ անի, ինչի ընտանիքներում բոլոր երեխաները նույնն են։ Բոլորը լավն են, ըստ էդ լավ ու վատն էլ է շատ հարաբերական սուբյեկտիվ կատեգորիա է, հա։ Բայց հիմա մենք ունենք խնդիր, եւ այս խնդիրը արդեն այդ տղաների կամ իշխանությունների խնդիրը չէ, սա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ վաղվա սերունդների խնդիրն է նաեւ լինելու։ Ինչ ենք անում, ու մենք ինչ ցույց տալիս, դե հանդարտվեք, բավական է։ Ես նորից եմ կրկնում, կանայք մայրերը պիտի ոտքի կանգնեն։ Այս սերունդը, որ այսպիսին է, բոլորիս դաստիրակացն է, այս իշխանությունները, որից որ դժգոհ ենք, էլի մեր ծնածնու դաստիրակացն են, այս տղաները, որ ծայրահեղ վիճակի են, նրանց էլ են մայր ծնել, դե հիմա հանդարտվեք, մայրեր ոտքի կանգնեք, ու պիտի մենք կարողանանք իբրև կին ասել, որ վերջ, Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի ինքնիշխան,
ուժեղ, արդար, արժանապատիվ պետություն։ Մարդը իրեն էստեղ ապրելուց պետք է արժանապատիվ զգա, ոտնահարված պետք է չզգա, այդ լպիրշ, այդ պորչ, լակոտների երկիրը պետք է ավարտվի, թող իրեն զավակներից սկսեն դաստիարակելը։ Միաթրա հասկացեք, հիմա ես չեմ ուզում շեղվեմ, որովհետև շատ հրատապես խնդիր է, դուք հասկանում եք պաշտոնապես մեր աղքատության շեմը ուր է հասել, ինչու՞, թե չենք կարողանում ուղղակի լավ կառավարել մեր բյուջետային ռեսուրսները, ինչ էլ որ ունենք, եկեք ազնիվ լինենք, ով չի կարողանում, իշխանությունները այսօր պիտի շեշտակի քայլանային, մաքրեին այդ կադրերին, ովքեր արդեն այն աստիճանի են հասել, որ իրենց թվում է իրենք ամեն ինչը գիտեն, այդ գիտակները, եւ ամեն ինչը ճիշտ են անում, ծիծաղելի է, ժզավեշտի է վերածվել։ Այդ քայլերի բացակայությունն էլ բերել է այս այսօրվա։ Իհարկե հենց այդ քայլերի բացակայությունն է բերել, հիմա ով պիտի շտկի։ Նույն քայլ չանողները այս տարի։ Վերջացավ, այսինքն իշխանությունները, մի վախեցեք դա ասել, իշխանությունները պետք է քայլ անեն, ուժը իրենց ձեռքում է, օրենսդրությունը իրենց ձեռքում է, փողը իրենց ձեռքում է եւ այլն։ Եվ նորից եմ ասում, խարանը իրենց ճակատինը լինելու, այսինքն պիտի ուժեղ լինեն, պիտի կարողանան հասկանալ, ասել ժողովուրդ, եթե այս իրավիճակն է, ընդունում եմ, ես սխալ եմ։ Հիմա եկեք հավաքենք բոլորին, էլի չբաժանենք ուսակցությունների, կամ չէ ունենք մենք գրագետ մարդիկ, հետազոտողներ, կիրթ մարդիկ, լավ կրթություն ստացած մարդիկ։ Ես կոչ եմ անում իշխանության մեջ եղած իմ ընկերներին, իշխանությունից դուրս եղած իմ ընկերներին, իմ դասախոս կոլեգաներին, բոլորին կոչ եմ անում, հարթակ տրամադրեք, եկեք քննարկենք, սա վիճակ չի, մեկը մի բան է գրում, սկսում ենք փնովել, պալատական արտիստները թող գոնե հիմա ինքնամաքրման հնարավորություններ, այդ անիմաստ կոչերով հանդես չգան, թող գնան խաղաղ կանգնեն, ես հեղափոխության կոչ չեմ անում, որովհետև ինքս եթե հեղափոխություն ուզենամ, ես գիտեմ որտեղ է հեղափոխության տեղը, մարտի դաշտում, այնտեղ, բայց այլ հեղափոխության կոչ եմ անում, ես կոչ եմ անում հոգու մտքի հեղափոխության, վարքագծի հեղափոխություն, եւ այդ վարքագծի հեղափոխությունը հենց իշխանությունը պիտի անի, ցույց տվեք, որ դուք փոխվում եք, տեսեք հասարակությունը ինչպես կարձագանքի, վարքագծի հեղափոխության կոչ եմ անում բոլորին, նախ եւ առաջ իշխանություններին, փոխվեք, ցույց տվեք, որ դուք ի վիճակի եք փոխվելու, 2017 թիվ, նորից խաղեր, նորից պաշտոններ, նորից շատ ստահակներ, որ գալու են ասեն դու հրաշք ես, ինչ ենք ուզում, բանել չի մնացել, էլ կիսելու բանել չկա, հոգնել են մարդիկ, հասկացեք, հայ մարդը շատ բան չի ուզում, մենք տարբերվում ենք ի դեպ շատ հասարակություններից, մեր պահանջը շատ զուսպ է, շատ չափավոր պահանջ ունի մեր երիտասարդը, մեր տարեցը, լավ եք դուք զգում, տեսեք ինչ վիճակում է մեր ավակ սերունդը, ինչ ենք ուզում, ուրեմն խնդիր համար մեկ, իշխանություններ, վարքագծի հեղափոխություն արեք, ինքները ձեզնից սկսեք, հասարակության արձագանքը սպասեցնել չի տա, երկուս, վատ բան չէ փողզիչումը, դա թույլի նշան չէ, դա ուժեղի նշան է, ուրեմն բանակցեք եւ հասկացեք, որն է այդ տեղը, որ կարող եք զիջել միմյանց, եւ երրորդ, օր առաջ խոսեք հասարակության հետ, մի թողեք մարդկանց մթության մեջ, չորրորդ, ոստիկաններ, չափները ճանաչեք, դուք մարդ եք, դուք էլ ունեք զավակ, ես տարիներ առաջ ասել եմ մի բան եւ շատերի ներդացնցել ուժային կառույցներից, որ եթե ձեզ թվում է հասարակության, այսպես ասեմ, հա, հասարակությունից կարող եք փախչել եւ ձեզ թվում է թե պատասխան չեք տալու հասարակության առաջ, բայց ծիրոջ առաջ պատասխան եք տալու հատ-հատ բոլորը, ձեր սերունդները, եւ սա ուղղակի խբան չի, ռոմանտիկ մարդու խոսքեր չեն, կյանքը օր առաջ եւ ամեն օր ապացուցում է, որ դա այդպես է, ինքնամաքրվեք, շեշտը փոխեք, սա ինքնամաքրման շեշտ համարեք, այսքանը թերևս։ Շնորհակալ եմ շատ տաղավարին հյուրընկալվելու համար, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի, դիտարկումների, կարևոր կոչերի համար, հուսամ իշխանությունն իր մեջ ուժ կգտնի նման վարկագիծ դրսևորելու։ Ես հույսս չեմ կորցնում։